Զբոսաշրջության զարգացումը հուշարձանը պահպանող կազմակերպության առաջնային խնդիրը չէ։ Զբոսաշրջությունը եւ պահպանությունը հաճախ միմյանց հակադիր նպատակներ ունեն, վստահեցնում է 8 տարի գառնի հնագիտական հետազոտություններին մասնակից հնագետ Համլետ Պետրոսյանը։ Նրա հավաստմամբ տաճարն ինքնին պատմամշակութային եւ բնական լանդշաֆտային հուշարձան է եւ այնտեղ զբոսաշրջության խթանման համար ամենևին էլ պարտադիր չէ իրականացնել որևէ շինարարական աշխատանք։ Ցանկացած թե մշտական կառույց, թե ժամանակավոր կառույց, թե մեծ դրոշակ, թե փոքր դրոշակ, թե մեծ պաստարթ է, թեթև ծածկ, այն ամենը, ինչը որ կարող է մեր ընկալումը, հայեցակետը, նույնիսկ որևէ մի կետից խանգարել, դա միանշանակ անընդունելի է եւ համապատասխան կառույցի առաջնային պարտականությունը հենց դա է։ Քաղաքացիական ակտիվությունը միայն բողոքի ակտիվություն չպետք է լինի։ Քաղաքացիական ակտիվությունը պետք է ստեղծագործ եւ արարող ակտիվություն լինի։ Ոչ միայն դեմ պետք է գնալ այն խնդիրներին, որոնք առաջանում են, այլև փորձել նաեւ սեփական մի մոդել առաջարկել դրանց լուծման համար, կարծում է հնագետը։ Երբ որ Ալիևը ասաց, որ 19-րդ դարում են հայերը եկել Արցախ, եվ ես տեսա, որ պետական կառույցներով, բանով ինչ որ մեծ հույսեր չկա, մենք ընկերներով որոշեցինք գնալ եւ հայտնաբերել Արցախի Տիգրանակերտը։ Մենք դա արեցինք առանց որևէ պետական միջամտության, առանց որևէ մեկի դեմ բողոքելու, եւ այսօր Տիգրանակերտը լրջագույն փաստերից մեկն է։ Երբ որ ադրբեջանցիները խոսում էին այն մասին, որ խաչքարերը աղվանական են, ես ասացի, եթե ես չպատասխանեմ, ով պիտի դա անի, եւ ես 23 տարի նվիրեցի նրան, որ խաչքարերի մշակույթի մասին մի աշխատություն ստեղծեցի, որը 8 թվականին արժանացավ նախագահի մրցանակին, եւ այսօր ասպարեզում ես չեմ պատկերացնում, որ որևէ մի այլ կողմնակի մոտեցում կարող է մեր խաչքարային մշակույթը մեզնից լավ իմանալ։